Ես ազգային ժողովում արդեն տեսակետ ասել եմ, բայց այսօր մենք որոշում ունենք, որ այդ հարցի կապակցությամբ երթից հետո Ելդաշինքում կանենք քննարկում, կունենանք ընդհանուր մոտեցում եւ բոլորովս մեկ ընդհանուր մոտեցում կայտնենք, դրա համար չի ուզենա առանձին անձնական տեսակետ ասել։ Կհիշեցնեք ձեր մոտեցումը, եթե Ես ասել եմ, որ մեր տեխնացուն Արտակ Զեյնալյանն է, ես մեկ տեխնացուով որևէ ընտրություն չեմ ընդունում։ Ենթադրում եմ, որ չեք էլ քվյարկի առնվազն կողմ բան։ Գիտեք ինչ, չի ուզենա այսօր խորանալ ու վերաբերմունք սել անհարգալից կլներ Ելդաշինքի իմ ընկերների հանդեպ, որ ես հիմա ինչ-որ կատեգորիկ տեսակետ ասեմ։